Արցախը մեզ համար ինչ էր և ընդհանրապես ինչի համար պետք է պայքարենք։ Այո, 20 թվականի սեպտեմբերի 27-ը հայ ժողովրդի պատմության ամենաարյունալի էջերից է։ Չարաբաստիկ մի ամսաթիվ, որ գլխի վայր շուրտվեց հայ ժողովրդի կյանքը։ Ես վստահ եմ, յուրաքանչյուր ադեկվատ քաղաքացի, ով խղճի գետմի կաթիլ ունի իր մեջ, չի կարող անտարբեր մնալ այս ցավի, այս տարապանքի, այս ողբի նկատմամբ, որ 3 տարի շարունակ մեր ընտանիքների մշտական ուղեկիցն է դարձել, մեր ընտանիքների խոսակցության թեման, որ մեր գիտակցության և ենթագիտակցության մեջ է, որ հավեք խաթարել է մեր երեխաների աչքերի լույսը։ Ես չեմ ուզում առանձնացնել Արցախ կամ Հայաստան։ Ես որպես կին, մայր, քաղաքացի և մարդ ընդհանրապես ինձ համար ամենաառաջնայինը մարդ արժեքն է։ Եվ այսօր կանգնած ենք ազգային գոյապահպանման խնդրի առջև, ցավոք։ Եվ դրանում մեղավոր են հավասարաչափ, առանց բացառության, բոլորը, հներն ու նորերը միասին ձեր-ձերքի տված, ամենաստորին օղակում գտնվող պաշտոնյայից մինչև ամենավերին օղակում կանգնած։ Հավասարաչափ հանցագործ են բոլոր նրանք, ովքեր տարիների ընթացքում ունեին այդ հնարավորությունը Արցախի հարցին իրավական կարգավիճակ տալու, սակայն հանցավոր անտարբերությամբ, անփութությամբ, մեծամտությամբ այդ հարցը մղեցին չգիտեմ որերորդ պլան։ Եվ հավասարաչափ հանցագործ են այն նորերը, որոնք գալով իշխանության, խոստումներ տալով, դարձյալ հացին լուծում չտվեցին ու դեռ ավելին։ Մեր զավակներին լուսավոր պայծառ աչքերով այս երիտասարդներին, որ յուրաքանչյուրը իր ոլորտում, իր հնարավորության և կարողությունների չափով անպայման մի բարի ու դրական գործ պիտի աներ ազգի, պետության և ժողովրդի համար, դատապարտեցին մահվան։ Այսօր որդուս հետ ես միասին եմ դիմավորել, ես և իմ ընտանիքը միասին ենք դիմավորել պատերազմ, այս չարաբաստիկ պատերազմը։ Երբ գուժ եկավ, մենք Արցախում էինք, և Արցախի հերոս Ալեն Մարգարյանը այնքան փայլուն էր իրեն դրսևորել այդ կարճ ժամանակահատվածում, որ հրամանատարությունը թույլատրել էր տեսակցել մեզ հետ։ Այսօրը 6:40 րոպեին ես արել եմ իմ ձեռքով վերջին լուսանկարը, որտեղ ֆիքսված է Ադրբեջան։ Ու ես հարց եմ ուզում տալ բոլոր հներին ու նորերին, երբ որ աշխարի համար այս տարածքը համարվում էր Ադրբեջանի մաս, ինչով էիք զբաղված դուք տարիներ շարունակ ու մինչև այսօր, որ ամբողջ մոլորակի համար այն Ադրբեջան էր։ Տվեք իմ պարզագույն հարցի պատասխանը, ինչ գործ ունեին մեր զավակները Ադրբեջանի մաս համարվող տարածքում, որ բարոյական իրավունքով էիք տարիներ շարունակ մեր երիտասարդ արու զավակների արյունը հեղում այդ հողի վրա, որ բարոյական իրավունքով։ Այս հարցը տարիներ շարունակ հուզում է ինձ և ինձ նման որդեգորույս ծնողների։ Ինձ համար հավասարաչափ հանցագործ են, նորից եմ կրկնում, բոլորը մեկ մարդու նման, դա մեկ շղթայի իրար սերտ կապված օղակներ են, որոնց համար չկա ազգային արժանապատվություն, չկա ազգային գոյապահպանման խնդիր, իսկ մենք մեր զավակներին այլ կերպ ենք կրթել, կրթել ենք ազգային արժեքներով, լեզվի, մշակույթի նկատմամբ խոնարումով, և դրա վառ ապացույցն է, որ որդիս, ընդունվելով Բոստոնի համալսարան, լինելով երիտասարդ դասախոս, գիտական հոդվածների հեղինակ, ստեղծագործող,
Մանկավարժ, հոգեբան. Նա վեր կանգնեց իր էգոից. Նա առանց մի վայրկյանից կմտածելու գնաց կյանքը տալու այս ազգի, այս ժողովրդի, այս պետության համար. Դարձյալ ասում եմ, շեշտադրում եմ, ես չեմ առանձնացնում Արցախ և Հայաստան. Խնդիրը հայ ազգինն է, հասկանում եք մարդիկ, հայ ազգինն է ընդհանրապես, թե Հայաստանի Հանրապետությունում, թե Արցախում, թե աշխարհասփյուռ հայության. Խնդիրը հայ ազգինն է, վերջապես գիտակցեք սա, և հնարավոր ամեն բան արեք, որպիսի մաքուր ու նոր էջից սկսվի, դաշտը տվեք, մաքրեք ապիկար, ապիկար այլասերված, պղծված մարդկանցից, դաշտը հանձնեք մաքուր կենսագրություն ունեցող, գիտությունը, կրթությունը, արվեստը, մշակույթը արժևորող մեր խելացի երիտասարդներին, մի օգտագործեք նրանց ներուժը պիղծ նպատակներով, թույլ տվեք, որ կայանան, կրթվեն ու կերտեն հայ ազգի ապագան, որ հզոր պետություն կառուցեն, որ կարողանանք պարզ ճակատով նայել աշխարհին, որ մրցունակ լինենք աշխարհի բոլոր համալսարաններում. Մենք փոքր ազգ ենք, աշխարհի քարտեզի վրա նույնիսկ գնդասեղի չափ տարածք չունեցող. Մեր հզորությունը մեր խելքի, մեր մտքի ճկունության մեջ է, թույլ տվեք կրթել, մի խոչընդոտեք, հնարավոր ամեն ինչ ստեղծեք, որպեսզի երիտասարդները զարգանան, և նորից եմ շեշտում, մրցունակ լինեն աշխարհի գերհզոր պետությունների քաղաքացիների հետ համահավասար, որ փյունիկի նման նորից վերհառնենք մոխիրներից։